Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Այսօր ձեզ կներկայացնեմ տրամաբանական ֆունկցիաներ թեման։ Նախ մեկնարկենք Microsoft Excel ծրագիրը. Start, All Programs, Microsoft Office, Microsoft Office Excel 2007. Հաճախ որոշակի պարամետրերի արժեքների կախված անհրաժեշտ է լինում իրականացնել տարբեր տեսակի հաշվարկներ։ Եթե պայմանում ընդգրկված պնդումը ճիշտ է, true, ապա ասում ենք, որ գործողությունը կատարված է։ Հակառակ դեպքում, եթե պնդումը սխալ է, false, ապա գործողությունը չի կատարվում։ Excel էլեկտրոնային աղյուսակում տրամաբանական ֆունկցիաների մեջ պայմանական արտահայտություն գրելու համար կերառում են համեմատական նշաններ. Մեծ, փոքր, մեծ հավասար, փոքր հավասար, հավասար եւ հավասար չէ։ Այս նշաններով իրականացված պայմանները կոչվում են պարզ պայմաններ։ Պարզ պայմանները կարող են պարունակել թվային տվյալներ, հղումներ, բանաձևեր։ Եթե պայմանը բաղկացած է միայն հաստատուն ըմեծություններից, ապա ընդունված արժեքը միշտ հաստատուն է։ Իսկ եթե պայմանը կազմող արտահայտության մեջ մեծությունը փոփոխական է, ապա ճիշտ կամ սխալ լինելուց կախված փոփոխականի մեծությունը ընդունում է այդ արժեքը։ Հաճախ պարզ պայմաններից բացի կիրառվում են բաղադրյալ պայմաններ։ Ինչ են իրենից ներկայացնում բաղադրյալ պայմանները։ Բաղադրյալ պայմանները դրանք մի քանի պարզ պայմանների միացում է։ Այն իրականացնում են հետևյալ տրամաբանական գործողություններով. AND և OR կամ NOT ողջ։ Եվ շաղկապով կազմված բաղադրյալ պայման իրական է, եթե իրական են պայմանը կազմող բոլոր բաղադրիչ մարսերը։ Հակառակ դեպքում պայմանը կեղծ է։ Կամ շաղկապով կազմված բաղադրյալ պայմանը կեղծ է, եթե կեղծեն բոլոր բաղադրիչ պարզ պայմանները։ Հակառակ դեպքում պայմանը իրական է։ Եվ ֆունկցիայի գրառման ընդհանուր տեսքը հետևյալն է. AND պայման 1, պայման 2 եւ այլն պայման n։ Այստեղ պայմանները մեկը մյուսից առանձնանում են կետ ստորակետով։ Կամ ֆունկցիայի գրառման տեսքը հետևյալն է. OR պայման 1, պայման 2 եւ այլն պայման n։ Այստեղ նույնպես պայմանները մեկը մյուսից առանձնանում են կետ ստորակետով։ Պայմանները հաշվարկելու ժամանակ Excel ծրագրում իրականացում է մի ֆունկցիա, որը կոչվում է տրամաբանական ֆունկցիա. If ֆունկցիան։ If ֆունկցիան ունի հետևյալ տեսք. If պայման արտահայտություն 1, արտահայտություն 2։ Եթե պայմանը ճիշտ է, true, ապա իրականանում է արտահայտություն 1 գործողությունը։ Եթե պայմանը սխալ է, false, ապա իրականանում է արտահայտություն 2-ում գրված այն բոլոր գործողությունները։ Իրականացնենք տրամաբանական if ֆունկցիան Excel ծրագրում։ Իրականացնելու համար մեզ պետք է գալիս fx ֆունկցիան։ If տրամաբանական ֆունկցիան իրականացնենք կոնկրետ առաջադրված խնդրում։ Ունենք այսպիսի մի աղյուսակ, որտեղ ընդգրկված են անուն, ազգանուն, երեխայի հասակը, քաշը։ Պետք է ֆունկցիայի կիրառումով տեսնենք, թե որ խմբակներին կարող են նրանք մասնակցել։ Խմբակ 1-ում կիրառենք պարզագույն ֆունկցիա, խմբակ 2-ում կիրառենք բարդ ֆունկցիա։ Այժմ խնդիրը այսպիսին է։ Ենթադրենք աշակերտի հասակը, եթե մեծ է 150-ից, թող այն հաճախի բասկետբոլ խմբակի, հակառակ դեպքում թող հաճախի թենիսի։ Կիրառենք ֆունկցիան։ Ֆունկցիան կիրառելու համար նախ ակտիվացնենք այն բջիջը, որտեղ պետք է ստանանք ֆունկցիայի արժեքը։ Նշեցի F2-ը։
Որից հետո դիմում եմ fx ֆունկցիային։ Բացվում է insert ֆունկցիոնալ պատուհանը։ Insert ֆունկցիոնալ պատուհանում ընտրում եմ ֆունկցիան f ֆունկցիա։ Հաստատ եմ այն։ Բացվում է այն պատուհանը երկրորդ, որտեղ պետք է ես նշեմ արգումենտները։ Նայեք, այստեղ 3 դաշտ է։ Առաջին դաշտում նշում ենք պայմանը, երկրորդ դաշտում ճիշտ լինելու դեպքում ինչ գործողություն պետք է կատարենք, եւ երրորդ դաշտում պայմանի սխալ լինելու դեպքում ինչ գործողություն պետք է կատարենք։ Նշեմ պայմանը։ Պայմանը նշելու համար ստեղնաշարից կարող էի նշել բջիջի հասցեն, այստեղ C2-ը, կամ մեկ անգամ սեղմելով մկնիկի ձախ կոճակի վրա, նայեք ինձ մոտ գրեց C2-ը։ Այժմ տեղադրում եմ պայմանը։ Պայմանը այսպիսին էր. Եթե փոքր է 150-ից, ապա աշակերտը թող հաճախի մեզ մոտ թենիս խմբակի, իսկ եթե աշակերտը մեծ է 150-ից, այսքան տվյալ պայմանի սխալի լինելու դեպքում թող հաճախի բասկետբոլի։ Նշեցինք, հաստատենք հրամանը։ Նայեք, ինձ մոտ էստեղ նշեց բասկետբոլ, այսինքն 150-ից այն հասակը բարձրել հաճախեց բասկետբոլի։ Ամեն նոր տողում, բջիջում հասցեն չգրելու համար ավտոլուծումով այն տարածենք։ Նշենք բջիջը։ Ներքևի աջ կողմում առաջանում է այսպիսի նմանատիպ սլակ, մկնիկի ձախ կոճակը բռնած տարածենք, ապա ֆունկցիան տարածվեց բոլոր բջիջներում։ Եթե ուշադրություն դարձնենք այստեղ, երկու աշակերտ այստեղ ցածր հասակ ունեն, նրանք հաճախեցին թենիսի, իսկ մնացածը 150-ից բարձրեն հաճախեցին բասկետբոլի։ Իմ կիրառած ֆունկցիան այստեղ պարզ ֆունկցիա է։ Ֆունկցիան գրվում է վերևի ֆունկցիոնալ դաշտում ամբողջությամբ։ Այժմ տրամաբանական ֆունկցիան կիրառենք բաղադրյալ պայմանով։ Ենթադրենք նախատեսված է լուծել այսպիսի խնդիր. Եթե հասակը փոքր է 150-ից, իսկ քաշը մեծ է 45-ից, թո տվյալ աշակերտը այցելի լողի, հակառակ դեպքում շախմատի։ Այժմ կիրառենք այս ֆունկցիան. fx բացված insert ֆունկցիոնալ պատուհանից ընտրենք if տրամաբանական ֆունկցիան։ Հաստատենք, բացվեց մեր հաջորդ պատուհանը, ֆունկցիոնալ արգումենտը, որտեղ պետք է լրացնենք այս 3 համապատասխան դաշտերը։ Նախատեսված էր կիրառել բարդ պայմանով, իսկ բարդ պայմանը կազմված էր երկու պարզ պայմաններից։ Մեզ մոտ կիրառենք and ֆունկցիան։ And փակակիցը բացենք, գրենք առաջին պարզ պայմանը, հասակը փոքր և հավասար է 150-ի, կետ ստորակետ, կիրառեմ հաջորդ պարզ պայմանը, քաշը, նշեմ քաշի վրա, մեծ է 45-ից, ինձ մոտ նշվեցին բջիջների հասցեները, ամբողջը դարձավ արդեն բաղադրյալ պայման, որտև կիրառվեց այստեղ and ֆունկցիան։ Եթե տվյալ պայմանը ճիշտ է, ուրեմ աշակերտը պետք է հաճախի լողի, իսկ եթե պայմանը սխալ է, ուրեմ պետք է հաճախի շախմատի։ Քանի որ այստեղ առաջին պայմանը ինձ մոտ սխալ էր, false էր, ուրեմ անպայման պետք է պատասխանը տա տվյալ բջիջում F2-ում շախմատ։ Հաստատենք, նայեք, ինձ մոտ գրվել է շախմատ։ Ավտոլուծումով այն տարածեցինք բոլոր բջիջներում, ֆունկցիան արդեն կիրառվել է բոլոր բջիջներում։ Ֆունկցիան ամբողջովին գրված է ֆունկցիոնալ այս տողում։ Մեզ մոտ եւ հասակը փոքր էր 150-ից, իսկ քաշը մեծ էր 45-ից, այցելեցին լողի, ֆունկցիան կիրառվեց։ Լուծեցինք խնդիր պարզ պայմանի կիրառմամբ և բարդ պայմանի կիրառմամբ։ Այսպիսով ուսումնասիրեցինք
տրամաբանական ֆունկցիաների մեջ կիրառվող պարզ պայմանները, բաղադրյալ պայմանները, նրանց գրելաձևի կիրառման ձևը սովորեցինք իր տրամաբանական ֆունկցիան և նրա գրելաձևը։ Այսքանը կհանդիպենք հաջորդ դասին։